իրար օգնում, Չեք օգնում, բայց Պարոն Սաղաթելյան, հիմա քաղաքացիները այստեղ են պահանջում են իրենց քվեները։ Ներսում տեսնում ենք process-ը դեռևս հօգուտ իշխանությունների է, որովհետև միջնորդությունները, որոնք ակնհայտ է, որ պիտի բավարարվեն սահմանադրական դատարանում, օրինակ Սեդա Սաֆարյանի, Դավիթ Խաչատուրյանի մասնակցության մասով հաշվի առնելով շատ բացահայտ հանգամանքներ, հաշվի չառնվեցին։ Ի վերջո ինչ սպասել։ Գիտեք, սա հնարավորություն է սահմանադրական դատարանին ապացուցելու, որ ինքը այս հանցավոր ռեժիմի կցորդը չէ եւ ի վիճակի է պահպանելու երկրի սահմանադրությունը։ Առնվազն այդ հնարավորությունը տրված է սահմանադրական դատարանին եւ 7 ընդդիմադիր քաղաքական ուժ բողոքարկել են։ Հիմա սահմանադրական բարձր դատարանը կմնա իր օրենքի շրջանակում իր դերում թե չէ, առաջիկա օրերին կպարզվի, որ ասենք այս դատարանը արդեն ունի հեղինակություն, շարժվել է մինչև հիմա օրենքի շրջանակներում, չէ, բայց ամեն դեպքում դիմում կա, հնարավորություն տրված է, տեսնենք ինչ արդյունք կլինի։ Պարոն Սաղաթելյան, բայց 5 տարի անց նկատում ենք օրվանյալի պատգամավորները անընդհատ իրաց օրակարգով գնում են ազգային ժողով, բայց այնուամենայնիվ կարծես թե չի անցնում իրենց օրակարգը, այս անգամ ունեք դուք օրակարգ եւ պատրաստում եք օրակարգը։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո մենք կներկայացնենք մեր դիրքորոշումը, վերցնում ենք մանդատները, չենք վերցնում, եթե վերցնում ենք ինչ օրակարգով, եթե գնում ենք խորհրդարան, առնվազն ինչ ճանապարհային քարտեզ ենք պատկերացնում եւ գնալու դեպքում ինչ օրակարգով, ինչ քայլերով, ինչ ռեժիմով, ինչ ենք անելու, չգնալու դեպքում ինչ ենք անելու։ Ամեն դեպքում մենք պարզ ասել ենք, մինչև հիմա ունեցել ենք տարբեր քննարկումներ եւ մեր դաշինքի կուսակցության ներսում եւ գործընկերների հետ այդ քննարկումները շարունակվում են, վերջնական եզրակացության կգանք սահմանադրական դատարանի եզրակացության։ Խորհրդարան գնալու բան Սաղաթելյան։ Մենք ուրիշի օրակարգով չենք առաջնորդվել, այդ հարցը ուրիշի տվել։ Չէ, նկատի ունեմ այդ ձեր սեփական օրակարգը ինչպես է այս անգամ Կասենք կիմանաք։ Արդեն մոտավոր պատկերացում ունեք։ Ինչև այդ պատասխանում էի, որ լսեիք, պարոն Փայլյար, կիմանաք։ Ինչ եք կարծում, ընտրությունները այնուամենայնիվ ոչ պիտի կճանաչվեն, ինչ որոշում կկայացնի սահմանադրական։ Ակնհայտ է, որ ընտրությունների արդյունքները խեղաթյուրված են եւ մեր ժողովրդի իրական կամ արտահայտությունը չի արտահայտվում։ Ընտրությունները ամբողջությամբ անցել են կեղծիքի մթնոլորտում, նախընտրական շրջանում, բուն ընտրությունների օրը այդ կեղծիքները շարունակվել են նաեւ հետընտրական շրջանում, այդ թվում նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի խայտարակ որոշումը, որը օրը ցերեկով, չէ, երեկոյան գողացավ Բարգավաճ Հայաստանի 60,000 քվեն մեկ ստորագրության։ Երբ Այդ կեղծիքները շարժվում են։ Երբ որ ընդդիմությունը որոշի, կազմակերպի ու դուրս գա։ Այդ առումով գնում են, որտեղ Սամվել Կարապետյանն էր խոսել ընդդիմությանը միասնական հանդես գալ այդ քննարկումներ տեղի ունենում են։ Այո, ես այսպես ասեմ, Հայլակ ջան։ Միայն խորհրդարանական գործիքով հաջողության հասնել հնարավոր չի։ Եթե մենք գնանք խորհրդարան, այդ 5 տարվա մեջ պետք է նկատած լինեի, որ մենք չենք գնացել, նստել մնացել խորհրդարանում, առնվազն 5 տարվա մեջ 3 հատ խոշոր շարժում է գեներացվել եւ փորձ արվել այս իշխանությանը հեռացնել։ Այդ հարցը տվեք նրանց, ովքեր այս 5 տարվա մեջ ոչինչ չեն արել, այդ հարցը ինձ մի տվեք։ Լիքը մարդիկ որոշ ճանաչում։ Ես 3 անգամ փորձել եմ։ 3 անգամ առնվազն փողոցով Նիկոլին հեռացնել։ Ինչի մենակ։ Հետևաբար, ահա, դե ով չի արել, լավ են արել ու շնորհակալ եմ ու ճիշտ են արել ու հալալա որ եկել են ու ես ի տարբերություն շատերի գնահատում եմ ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու, այդ թվում առավել եւս քաղաքական ուժերի մասնակցություն։ Ում եք ակնարկումը։ Լավ գիտեք։ Այս պահին Լավ գիտես ցավը։ Հիմա փողոցային պայքար նախատեսվում է Ամեն դեպքում տարբեր սցենարներ քննարկվում են, ու նաև կա խորը հասկացությունը եւ դիտակցությունը, որ պետք է փողոց դուրս գալ, առավելագույնը կազմակերպված, որպեսզի հաջողությունը լինի ամուսական։ Այսինքն փողոց դուրս գալու համար դա ճիշտ չէ։ Առնվազն այս պարագայում իշխանությունը ամեն ինչ արեց վերարտադրվելու համար,
հաջորդ ընտրությունը, եթե սրանք մնան 5 տարի հետո, մենք չենք պատրաստվում ձեռքներս ծալած նստել եւ 5 տարի սպասել, այսպես ասած։ Պարոն Սաղաթելյան, հեղափոխության տրամադրություն այս պահին տեսնում եք թե քաղաքական ուժերի մեջ, թե ժողովրդի։ Գիտեք, մինչև ժողովրդին հասնելը այդ տրամադրությունը պետք է ստեղծեն ընդդիմադիր քաղաքական ուժերը։ Ու տեսնեն ժողովրդի կողմից այդ արձագանքը կա, թե չէ։ Դա փոխադարձ է, ընդդիմադիր ուժեր, ժողովուրդ պետք է աշխատել, կազմակերպել այդ մթնոլորտը ձևավորել։ Մի բան ակնհայտ է, որ ինչքան ուզում է, այսքան արտաքին խայտառակ միջամտության, հսկայական ընտրակեղծումների, պետական կաշառքի, ասենց լայնածավալ խախտումների պայմաններում գործող ուժը չկարողացավ ապահովել 50% քվ։ Հետևաբար ակնհայտ է, որ կա դժգոհություն։ Հիմա մեր քաղաքական ընդդիմադիր ուժերի խնդիրն է ճիշտ կազմակերպել այդ դժգոհությունը, ճիշտ պահի դուրս գալ եւ փորձել համաժողովրդական ընդգրկում շարժման միջոցով ժողովրդի կամքը թելադրել եւ հեռացնել այս իշխանությանը։ Հիմա եթե ինձանից ժամկետ հարցնեք, ասել չեմ կարող, որովհետեւ դա միայնակ կամ մեկ ուժի որոշելիք չի, պետք է դնենք, քննարկենք, կազմակերպենք ու այս իշխանության այս խայտառակ ռեպրեսիաները ընդդիմության նկատմամբ պայմանավորված են դրանով, որպեսզի մաքսիմում ընդդիմադիր ուժերին մեկուսացնեն, սահմանափակեն, որ հնարավոր փողոցային պայքարը կարողանա խոչընդոտել կամ թույլ չտալ։ Շնորհակալություն։